Սիրելի եկեղեցականներ, ինչպես նախատեսված էր, այսօր մենք ունենք ժողով։ Սրբազանը հիմա գնալու է մեր փաստաբանի հետ։ Մենք գնանք Վեհարան, այնտեղ կհամախմբվենք, մեր քննարկումները կունենանք եւ եզրահանգումը կանենք մեր հետագա գործողությունների համար։ Միանշանակ է, որ մենք բոլորս ամենայն ջանք ի գործ ենք դնելու, որպեսզի արդարությունը գործի մեր եկեղեցու, մեր եկեղեցականաց եւ մեր հոգեւորականների, մեր սրբազանների եւ երկրի բնականաբար։ Այո, այնպես որ պիտի հրավիրենք, որ գնաք Վեհարան, այնտեղ համախմբվենք եւ մեր քննարկումները, մեր ժողովը իրականացնենք։ Ներսում ինչ է կատարվում։ Վեհափառներ, կարող է հաջորդը ձեր հետևից գան։